ողջույն սկսում ենք պարադիգմա հյուրընկալել ենք Օրբելի վելուցական կենտրոնի փորձագետ Նարեկ Մինասյանին։ Նարեկ, ողջույն։ Մենք փորձենք հասկանալ տարածաշրջանային զարգացումները, որոնք շատ կարևոր են Հայաստանի համար, դասականը հնչում այն հարցին, ինչ պետք է անի Հայաստանը, երբ իր հարևանները խնդիրների մեջ են, բայց փորձենք հասկանալ ինչ խնդիրների մեջ են։ Ես կարևոր տարիներ շարունակ այս ոլորտում եմ, այսինքն վերլուծական դաշտում։ Պիտի ասեմ, որ իհարկե սուբյեկտիվ դա կարծիքն է, ընդհանրապես կարծիքը միշտ է սուբյեկտիվ է, Իրանի վերաբերյալ Հայաստանում ունեցած պատկերացումները մի փոքր պետք է ասեմ, որ այդքան չեն համապատասխան իրականությանը։ Միշտ Իրանի մասին խոսվում է հնարավորինս ամորտիզացված տարբերակով, ֆիլտրված տարբերակով, միշտ տրվում է ինֆորմացիա, որի արդյունքում մարդկանց մոտ պիտի չառաջանա ինչ-որ առումով շոկային պատկերացում Իրանի մասին, կամ հանկարծ զուգահեռներ չանցկացնեն Թուրքիայի հետ, երբ որ օրինակ Թուրքիայում ինչ-որ մի բան է տեղի ունենում, Հայաստանում անմիջապես սկսում են կանխագուշակել, որ դա Թուրքիայի վերջն է, Թուրքիան որպես պետություն չի լինի, կկիսվի շուտով մեջտեղից։ Իրանի պարագայում, երբ որ նույնիսկ կարող է 100 մարդուց ավել զոհվել, իսկ տվյալներ կան, որ այդքանը եւ ավել, որևէ մեկը ընդհանրապես չի ասում, որ Իրանը խնդիրներ ունի լրջագույն ներսում։ Փորձենք հասկանալ, մեր հարևանն է, կարևորագույն պետություններից մեկն է Հայաստանի համար, զուտ պրակտիկ տեսանկյունից, չեմ ասում հոգևոր կամ եւ այլն, ինչ մենք գիտենք Իրանի մասին, Նարեկ։ Համաձայն եմ, որ ի տարբերություն մյուս հարևանների, Իրանի հետ տեղեկատվությունը մատուցելիս լրագրողական շրջանակները, վերլուծական շրջանակները, որոշակյորեն այսպես ասած ֆիլտրված, որոշակյորեն այսպես ներքին բարիերներ ունեն տվյալ թեմաները լուսաբանելու հարցում, ինչը կարելի է պայմանավորել մի կողմից, այո, այդ ներքին բարիերների առկայությամբ, Իրանի կարևորության գիտակցմամբ, իհարկե որոշակիորեն նաև այսպես ասած մտքում ունենալով, որ Իրան-Ադրբեջան հարաբերությունները բավական սերտ են եւ Իրան-Հայաստան հարաբերություններում ցանկացած այսպես նեգատիվ հետընթաց կարող է ինչ-որ պլյուս ավելացնել ադրբեջանական կողմում։ Միևնույն ժամանակ կարծում գործում ենք նաև բավական այսպես զուտ պարզ տեխնիկական խնդրի հետ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցավոք սրտի մեր լրատվականների մեծ մասը իր այսպես լուրերը մատուցում է տարբեր հիմնականում ռուսական լրատվականներից թարգմանության միջոցով, եւ օրինակ նա ռուսական լրատվականները շատ ավելի մանրամասն են լուսաբանում վրացական դեպքերը կամ նույն Վրաստանում կան ռուսալեզու կայքեր, ի տարբերություն իրանական լրատվադաշտի։ Հետեւաբար սա եւս այսպես տեխնիկական բաղադրիչը եւս կարծում եմ որոշ ակի աստեցություն ունի եւ թե մենք ունենք այստեղ համարվում է որ մենք ունենք լավ դպրոց իրանագիտության, մենք ունենք մարդիկ, ովքեր որ տիրապետում են Իրանին, իրաներենին, պարսկերենին, եւ պիտի որ մենք այդ առումով խնդիր չունենք, ընդհակառակը մեզ պիտի օգտագործեն մեր մասնագետներին որպես աղբյուր Իրանի մասին գոնե փորձագիտական կարծիք կազմել։ Միանշանակ համաձայն եմ, սակայն կարծում եմ տվյալ դեպքում եւս կա մի նրբություն, որ նույն Իրանի մասով մասնագետները փորձում են այսպես ասած իրենց վերլուծական աշխատանքները ավելի շատ այսպես փակ ձևաչափով իրականացնել եւ ոչ թե հանրայնացնել, հաշվի առնելով տարաբնույթ նրբություններ, այդ թվում նաեւ ինչպես նշեցինք այդ ներքին բարիերների առկայությունը, միևնույն ժամանակ պետք է հատկանշականը, որ նույն այս վերջին ցույցերի շրջանակներում ինտերնետի սահմանափակում մցվեց Իրանում եւ ըստ էության ինտերնետի օգտագործումը իջել էր մոտավորապես 7%-ի, ինչը կրկին որոշակի խոչընդոտ էր այսպես առաջին ձեռիս տեղեկատվություն ստանալու տեսանկյունից, իհարկե բոլորում տելեգրամներում, այո, Հայաստանը, այլ ընդհանրապես ամբողջ աշխարհի համար փակվեց մի բան, դա համար տարբեր կարծիքներ կան, թե քանի հոգի զոհվել իրական, ինչ է տեղի ունենում, որ հակասական տեղեկատվում Թավրիզն է շատ ակտիվ, իսկ Թավրիզը շատ մոտ է Հայաստանին, այսինքն սահմանին։ Խնդիրներ մենք ունենք այդ առումով, մենք ունենք այն գիտակցումը, որ Իրանում ապակայունացումը հասկանալի է, ամենապրիմիտիվ բանն է, որ դա մեծ ձեռնտու չէ, հասկանալի է, բայց դա մեր խնդիրն է, իրենք իրենց խնդիրներն են լուծում, ինչ խնդիր են իրենք ուզում լուծել, եւ արդյոք սա այն կացան կարող է դառնալ, որ ընթացքում սկսելու ավելու ավելի եռալ։ Տեսեք, ինչներ հետաքրքիր, այդ տեղեկատվական այսպես չակերտավոր վակուումի պայմաններում շատ հետաքրքիր գործեցին ադրբեջանական
այսպես քարոշչամեքենայի ներկայացուցիչները, նրանք սկսեցին բավական ակտիվ լուսաբանել տվյալ զարգացումները, էթնիկ իր շեշտը դնելով նաև էթնիկ տարի վրա, մասնավորապես հիմնականում այսպես լուսաբանվում էր այսպես հյուսային կամ հարավային Ադրբեջան կամ հյուսային ադրբատականի այդ շրջանը, որը բնականաբար բնակեցված է ազերիներով, թյուրքախոս բնակչության, որոնք իրականում իր ծագումը այդքան էլ թյուրքական չէ, սակայն բավական այսպես քարոշչամեքենան բավական ակտիվ ջանքեր գործադրում, որպեսզի հնարավորինս լավ լուսաբանի, որ այդտեղ իրենց հայրենակիցների դեմ իրականացում են բավական գործողություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն այդտեղից հնարավոր է լինում ինչ-որ բաներ ստանալ։ Եվ հետաքրքիր է, որ նահանգապետի մակարդակով այսպես բավական լուրջ քննադատություն հնչեց, որ այսպես տշնամական ԶԼՄ-ների կողմից մանիպուլյացիաներ են իրականացվում եւ այլն եւ այլն։ Այսինքն նույն իրանական կողմը ֆիքսեց այդ լավ, բայց ինչ է տեղի ունենում։ Մի կողմ թողնենք քարոշչական այդ պատերազմերը, ինչ է տեղի ունենում հետեւյալը։ Վերջին 1.5 տարում մասնավորապես միջուկային գործարքի ամերիկյան կողմի դուրս գալուց հետո Միացյալ Նահանգներն սկսեց բավական լուրջ պատժամիջոցներ կիրառել Իրանի նկատմամբ։ Պատժամիջոցներից բացի Միացյալ Նահանգները բավական լուրջ ջանքեր գործածրեց, որպեսզի իրանական նավթի շուկան հնարավորինս սահմանափակվի, այսինքն տարբեր երկրներ, այսպես ուղղակի կամ անուղղակի ճնշումների ենթարկվելով սկսեցին հրաժարվել իրանական նավթը գնելուց։ Այդուհետև Թուրքիան, Ճապոնիայից սկսած Հնդկաստան եւ այլն եւ այլն։ Իհարկե որոշ երկրներ փորձում են այսպես երրորդ ճանապարհ գտնել, փորձել Սարտուղի ճանապարհներով ձեռք բերել, որոշները եղան, որ այսպես բացահայտ փորձեցին դիմակայել ամերիկյան ճնշումներին, այնուամենայնիվ մի փոքր անց կրկին նահանջեցին։ Այնուամենայնիվ Միացյալ Նահանգներին փոքրշատ է հաջողվեց այսպես հիմնականում սահմանափակել իրանական նավթի շուկան, ինչը բնականաբար բերեց նաև տնտեսական նոր խնդիրներ իրանական Իրանի տնտեսության համար։ Բայց գիտեք, այստեղ շատ կան փորձագետներ, կամ շատ չէ, բայց կան, ովքեր որ նշում են, որ Իրանի տնտեսությունը այնքան ինքնաբավ է, որ նրան որևէ բան անհրաժեշտ չի։ Փաստացի այս զարգացումը ցույց են տալիս, որ դա այդպես այդքան էլ այդպես չի, ինչպես Ռուսաստանի բարագան, որը կարող է իհարկե հպարտորեն ասել, որ պատժամիջոցները իր համար եղած չեղած, թակարակ ավելի է ուժեղանում դրանից, բայց փաստը մնում է փաստ, որ չի կարող պատժամիջոցը գլոբալ առումով, մանավանդ երբ այն կոալիցիոն է, այսինքն շատ երկներ են միանում, չունենա իր հետևանքները։ Հիմա սա դուք համարում եք ամերիկյան պատժամիջոցների արդյունք, թե նաև կամ միայն եւ միայն ներքին սխալ կառավարման, ինչ որ առումով նաև այսպես ուզում ավելի ճիշտ բառ օգտագործել, կրոնական դոմինացիայի, կրոնական վերահսկողության արդյունք, որն է, որովհետև Իրանը տարիներ շարունակ եւ սկսած հեղափոխությունից այն անընդհատ եւ անընդհատ գործընթացների մեջ է, ի վերջո դա նաեւ արտահայտվում է այդ մարդկանց մեծ հոսքի դուրս գալով, շատ-շատեր են լքում են ուղղակի Իրանը եւ գրում են նույն Միացյալ Նահանգներ, որը քննադատվում է հենց նույն Իրանում, ինչ է իրական տեղ ունենում։ Տեսեք, կարծում եմ գործ ունենք այսպես խնդիրների փնջի հետ, այսինքն մի գործոնով պայմանավորելը բնականաբար ճիշտ չի լինի։ Այնուամենայնիվ այս ընդհանուր համայնապատկերի վրա տնտեսական իրավիճակի վատթարացումը կարծես թե կատալիզատոր է ներքին խնդիրների ակտիվացման, տարբեր տարիների այսպես ասած որոշակի լատենտ վիճակում գտնվող խնդիրների վերհանման, բարձրաձայնման մասին, եւ ստեղծված իրավիճակում ըստ էության տնտեսական վիճակի վատթարացումը հասարակ մարդկանց տնտեսական վիճակի պայմաններում բնականաբար նրանք սկսում են նաև այսպես սոցիալական, քաղաքական, կրոնական տարաբնույթ խնդիրներ բարձրացնել, այսինքն ամենուր եք դա այսպես սոցիոկրիտիկ զանգվածը սկսում է նաև ակտիվանալ, մեծանալ, դժգոհությունը շատանում է, եւ հատկանշական այն հանգամանքը, որ այս ըստ էության այդ ցույցերը չեն համապատակվում 1-2 նահանգով, այսինքն երկրի բոլոր այսպես շրջաններում նկատում են իհարկե մասշտաբները տարբեր էին, բայց կան այդ դժգոհություններ, բողոքի ցույցեր, եւ ինչպես հայտնի է, այդ կայծը եղավ բենզինի գների թանկացումը, որը մոտ կրկնակի մոտ 40%-ով, այո, 40%, մոտ 40-ը, եթե չեմ սխալվում, ընդ որում կարծես թե որոշակի դիֆերենսիացված մոտեցում կար, այսինքն կախված է մեքենայի տիպից, ինչի համար շահագործում եւ այլն, եւ այսինքն ըստ
ընկերությունների ըստ Տիրախային որոշակի թանկացում եղավ եւ ամեն մեկի համար տարբեր էր, բայց միջինացված ըստ էության մոտավորապես 40% էր գնահատվում եւ այդ թանկացումը ըստ էության եղավ այդ առիթը, որը դարձավ նաեւ այսպես բավական լուրջ բողոքի ակցիաների առաջացման դրդիչ եւ ստացված պայմաններում բնական է, որ միմիայն այսպես բենզինի գնի թանկացման իջեցման պահանջներ չէին հնչում, որոնք որոշ տեղերում հնչեցին անգամ հակակառավարական, իսլամական առաջնորդի նկարը սկսեցին արել, ինչը ինչ որ առումով փոքր աննախադեպ է, մինչև մի քանի տարի առաջ, օրինակ, եթե չեմ սխալվում, նախորդ տարվա եւ այս տարվա սկզբին տեղի ունեցած ցույցերի ժամանակ կրկին նման միջադեպեր եղան եւ այսպես բավական իրոք ուշագրավ հանգամանք է, ինչը մի կողմից վկայում է նաեւ եւ որոշակի լակմուսի թուղթը Իրանի ներսում առկա խնդիրների մասին եւ բնականաբար ընդհանուր առմամբ իրանական իշխանությունները կարողանում են այսպես գլոբալ մենեջմենթը ապահովել, սակայն փորձը ցույց է տալիս, որ տեղում առաջացող խնդիրները սկսում են ավելի հաճախակիանալ, այսինքն ավելի բարբերաբար են դիրքորոշում, եւ արդյոք ժամանակը չէ, որ մենք Իրանի մասին սկսենք խոսել այնպես, ինչպեսին ինչ այն կա, որ ժամանակը չէ բացել իրական Իրանի, եւ խնդիրը այն չէ, որ այն այն մասով վատն է, բայց այն Իրանը, որը որ կա իրականում, դրա մասին չի խոսում։ Ժամանակը չի արդյոք, որ մենք ունենանք այդ դիսկուրսը, ունենանք այդ քննարկումը նաև մեր ներսում եւ հորդորենք նաև շատ ու շատ փորձագետների, որովհետեւ նրանք մի փոքր ավելի մի կողմ դնեն խարոշչական այդ կոմպոնենտը եւ ավելի շատ սկսենք իսկապես Իրանի մասին խոսել, որովհետեւ այն շատ կարեւոր է Հայաստանի համար։ Տեսեք, կարծում եմ, սա ավելի շատ փորձագիտական շրջանակների, այսպես ասած, կոնսենսուսի արդյունք պետք է լինի։ Բնականաբար որոշ դեպքերում այսպես որոշակի բացություն ցանկալի է, այնուամենայնիվ պետք է նաև հաշվի առնենք, որ այո, կան ցույցեր, սակայն դրանք ինչ-որ շատ իրանական իշխանությունները դեռևս հաջողում են դրանք կառավարել եւ նույն ու վերջի ցույցը մարմնամիտումներ են ընդհանրապես խլացնել բոլորը եւ ընդհանրապես որը մեկը եւս 5 տարի ոչինչ չխոսի, բայց դա չի նշանակում, որ մենք իրապես խոսեցինք Իրանի մասին։ Խնդիրն այն չէ, թե ինչ կան իշխանություն, իշխանություն շատ բան կարող անել, բայց իշխանության արածը մի բան է, այլ բան է, թե իրական տրամադրությունները եւ ընդհանուր տենդենսները ուր են գնում ներսում այս կամ այն երկրին, որ ունեն Թուրքիայի մասով, դա նկատի ունեմ ես։ Բնականաբար կարծում եմ նույն իրանագետները որոշակի անելիքներ ունեն, ընդհանուր ոչ միայն ներքին իրավիճակի վերաբերյալ, այլ ընդհանրապես Իրանի վերաբերյալ հայաստանյան շրջանակների, հանրային շրջանակների իրազեկվացության բարձրացման մասին, որովհետև չեմ կարծում, թեև հարևաններին չեմ կարծում, որ Հայաստանի միջին վիճակագրական քաղաքացին այսպես բավական լուրջ պատկերացում ունի, թե ինչպիսին է Իրանը, ինչ կառուցվածք ունի, ընդհանուր ինչ նրբություններ կա կառավարման համակարգում կամ ընդհանրապես տնտեսության վիճակի վերաբերյալ եւ այլն, այսինքն անգամ հիմնարար տեղեկատվությունները հասցնելու, իրազեկելու մասով բավական, ընդ որում ոչ միայն Իրանի մասով, անգամ Վրաստանի մասով։ Ասենք այս Վրաստանի մասին, արեք, որովհետև մեր մյուս հարցը Վրաստանն է, այսօր մենք փոքր տարածաշրջանային ենք նայում, Հայաստանը կարծեք մնացել է մեջտեղում եւ երկու կողմերից, հյուսիսից եւ հարավից խնդիրներ են անընդհատ, այնպես չէ, որ Հայաստանը երբեք խնդիրներ չի ունեցել կամ չի անցել այդ փուլերով, եւ հասկանալի է, որ աշխարհ անընդհատ турբուլենցիայի մեջ է, տարբեր տեղերում մենք դա տեսնում ենք, անգամ արևմտյան երկրներ, նույն Միացյալ Նահանգները յուրաքանչյուր իր ձևով, եւ նույն турբուլենցիաներով անցում է նաեւ Վրաստանը տարիներ շարունակ, Հայաստանն էլ հետ չի մնում դրանից, մենք տեսնում ենք քիչ թե շատ պայմանականորեն կայուն է Ադրբեջանում, բայց դա է ժամանակավոր բնույթ է կրում, եւ վերջում այնտեղ էլ ինչ որ մի օր, ինչ որ մի պահից սկսած պայթելու է, այսինքն դա հնարավոր չէ ուղղակի, ինչպես որ ասում են, կրակը պարկի մեջ չեն պահում, ինքը հնարավոր չի։ Ինչ եք տեսնում Վրաստանում եւ Հայաստանի դիրքորոշումներ այս առումով։ Կարծում եմ Վրաստանում ըստ էության մենք տեսնում ենք նախընտրական պայքարի բավական բուրըն գործընթաց, թեև 1 տարի դեռևս կա, սակայն դեռ ավելի վաղ մենք տեսնում ենք նույն հունիս-հուլիս ամիսներին նկատեցինք բավական լուրջ ակտիվացման անդիմադիր ուժերի, բնականաբար անդիմությունը փորձում է հնարավորինս դիվիդենդներ քաղել ցանկացած իշխանության ցանկացած վրիպակի վրա, փորձել այո
ցանկացած միանշանը ցանկացած հարմար առիթ օգտագործում է, որպեսզի հնարավորինս ակտիվացնի իր ընտրազանգվածին, ներգրավի նոր ընտրազանգված, մեծացնի իշխանությունների նկատմամբ նեգատիվ դրամադրվածությունը բնակության շրջանում, ինչը կարծես բավական այսպես փոքր շատ է հաջողությամբ իրականացնում է։ Համենայն դեպս վերջին հարցումները, որը մի քանի օր առաջ հրապարակվեց, ցույց է տալիս, որ որոշ անդիմադիր գործիչներ ունեն ավելի բարձր վարկանիշ, քան նույն իշխանության ներկայացուցիչները, ինչը բավական հետաքրքիր միտում է։ Ավելին, ի տարբերություն հունիս-հուլիսյան ակցիաների, երբ որ քաղաքական ուժերը այսպես փորձում էին հնարավորինս ետնաբեմից կառավարել պրոցեսները եւ առաջի պլանում հասարակական այսպես շարժման ներկայացուցիչներն էին, այս անգամ նույն կուսակցությունները բավական լուրջ այսպես դերակատարում ստանցնեցին։ Խնդիր առաջացավ նրանից, որ Վրաստանի խորհրդարանում իշխանության ներկայացուցիչները, իշխող կուսակցության ներկայացուցիչների մի մասը, մասնավորապես մեծամասնական ընտրակարգով ընտրված որոշ պատգամավորներ, որոշեցին չքվեարկել կողմ 100% համամասնական անցման դրույթի վերաբերյալ, այսինքն ըստոյության սահմանադրությամբ սահմանված է, սակայն խնդիր կար, որպեսզի այդ դրույթը կիրառվեր նաև եկող տարվա ընտրություններին, որովհետև սահմանադրությունությամբ ավելի ուշ ժամկետ էր նախատեսված տվյալ դրույթի կիրառման համար։ Սա նաև այս հարցը բարձրացվել էր դեռևս ամռան ընթացքում և ցուցարարների հիմնական պահանջներից էր, իշխանությունները և մասնավորապես Բիդզինաշվիլին, Բիդզին Այվանեշվիլի նստեցյան համաձայնել էր, որ այս պահանջը պետք է կյանքի կոչվի, սակայն իշխանության որոշ ներկայացուցիչները նստեցյան հրաժարվեցին քվեարկել կողմ այդ տարբերակին, ինչը հարուցեց որոշակի պառակտման թե իշխող կուսակցության մեջ, որովհետև մի շարք պատգամավորներ լքեցին իշխող վրացական երազանք կուսակցությունը, բացի այդ ընդդիմադիրները, ովքեր այսպես ասած սպասում էին այդ դրույթի ընդունմանը, որովհետև ոչ միայն համամասնականի մասին է խոսքը, այլ նաև շեմը ընտրական իջեցում է զրոյի, այսինքն տարաբնույթ ուժեր բավական ավելի մեծ հնարավորություն են ստանալու անցնելու խորհրդարան, հետևաբար նրանք զրկվում են այս հնարավորություններից, և մենք տեսանք, որ ավելի քան մեկ տասնյակ կուսակցություններ ստեղության որոշակի դաշինք ձևավորեցին և համատեղ սկսեցին պայքարել, և մենք տեսնում ենք տարբեր հրապարակներում զուգահեռ ցույցերի անցկացում, որոշակի այսպես քաղաքական պահանջների տրանսֆորմացիա, այսինքն պահանջում են արտահերտ ընտրություններ, պահանջում են ժամանակավոր կառավարություն, տեխնիկական կառավարություն, ովքեր որը ստեղության մենեջմենթը կապավի երկրի մինչև այդ արտահերտ ընտրությունները, պահանջում են այդ ակտի ընդունումը համամասնական ընտրակարգի, այսինքն բավական լուրջ պահանջները առաջարկվել են դեմոցիան կողմից, իշխանությունները փորձում են ինչ-որ առումով հնարավորինս մեղմել տրամադրությունները, սակայն կարծես թե դա չի ստացվում և հազիվ թե ստացվի, որովհետև այսպես ցիկլը ընտրական, այսպես արդենից մեկնարկել է, նախընտրական ցիկլը արդենից մեկնարկել է, և բնականաբար ընդդիմությունը փորձելու է այս իշխանության սայթակումը, կարող ենք ասել, կամ չհաջողված ակցիան հնարավորինս օգտագործել ինչ-որ զիջումներ ստանալու, իշխանությանը ճնշելու համար, որովհետև հակառակ դեպքում կստացվի մի իրավիճակ, երբ որ ընդդիմությունը արդեն իսկ երկրորդ անգամ բավական լուրջ ակցիաներ է կազմակերպում, սակայն ոչինչ չի հասնում, այսինքն դա նաև որոշակի իմիջային հարված կլինի հենց ընդդիմությանը, հետաբար գոնե ինչ-որ մի բան ընդդիմությունը պետք է փորձի ստանա ստեղծված իրավիճակում։ Բնականաբար հայկական կողմի համար ցանկալի է հնարավորինս մոտիկից դիտարկել գործընթացները, հնարավորինս հասկանալ առկա տրամադրությունները։ Ասես մեզ մոտ հասկանում են Վրաստանի մեր քաղաքական անցուդարձը։ Տեսեք, պետք է տարանջատենք հանրային շրջանակների մոտ ըստ էության ընդհանրապես Վրաստանում առկա հասարակական կյանքի առկա տրամադրությունների վերաբերյալ կրկին իրազեկվացիան այսպես բավական բաց ունենք, և ընդ որում սա փոխադարձ, բայց ես չեմ կարծում, որ Վրաստանում այսպես բավական լուրջ իրազեկված են հայաստանյան իրողությունների վերաբերյալ։ Ինչ վերաբերում է փորձագիտական շրջանակներին, ցավոք սրտի կան փորձագետներ, սակայն նրանց թիվը ցավոք սրտի այդքան էլ մեծ չէ, և բնականաբար մատերիվը կարելի հաշվել։ Այո, սակայն խնդիր կա լեզվի իմացության, միանշանակ մի քանի փորձագետ ունենք, որ ովքեր տիրապետում են վրացենի և կարող են գոնե առաջի ձեռքից ինֆորմացիա ունենալ, և այդ դեպքում մենք ինչպես պետք է Հայաստանը իրեն դրսևորի, խորացնել հարաբերություններ, հասկանալի է հաշվի առնել այդ նյուանսները,
փորձել կողմ չլինել որևէ այդպես քաղաքական։ Կարծում եմ բնականաբար ստացված իրավիճակում լավագույն տարբերակներից մեկը կողմ չլինելն է, այնուամենայնիվ կարևոր է նաև կոնսուլտացիաների ինստիտուտը ակտիվորեն օգտագործել, այսինքն տարբեր քաղաքական ուժերի, հասարակական շարժումների ներկայացուցիչների հետ, նույն դեսպանատան մակարդակով կամ այսպես ասած որոշակի բանագնացների միջոցով ունենալ կոնսուլտացիաներ, հասկանալու արկա դրամատրությունները, հասկանալու ընտրությունների հետ կապված նրանց ակնկալիքները, ընտրություններից հետո նրանց այսպես քաղաքական գիծը ինչպիսին է լինելու։ Նման կոնսուլտացիաները բավական կարևոր են Հայաստանում իրավիճակի վերաբերյալ հնարավորինս լավ պատկերացում ունենալու համար, բնականաբար դրանից բխող նաև Հայաստանի հնարավոր գործողությունները պլանավորելու համար։ Սա բավական կարևոր է եւ կարծում եմ գոնե Վրաստանի պարագայում բավական լուրջ եւ նույն Իրանի պարագայում մենք ունենք բավական լուրջ հնարավորություններ հաշվառնելով համայնքների արկայությունը, ովքեր ըստ այս համայնքի որոշ ներկայացուցիչներ կարող են ստանձնել նաև որոշակի այսպես նման դերակատարում, իհարկե որոշակի կամաճող դերակատարում, որոշակի տեղեկատվություն տրամադրելու տեսանկյունից։ Սա բավական կարևոր է, այնուամենայնիվ պետք է արձանագրենք, որ ընդհանրապես վրացագիտության, ադրբեջանագիտության մասով մեր երկրում բավական այսպես լուրջ անելիքներ կան, այդ թվում նաև ակադեմիական մակարդակով, որովհետև եթե չեմ սխալվում, կովկասագիտություն այսպես բաժանմունքը, որը ըստեյության փորձում է ապահովել այս երկու ուղությունները, սակայն կարծում եմ ավելի այսպես անհատական, առանձնացված մոտեցում պետք է որդեգրվի և նույն ակադեմիական շրջանակներում, ակադեմիական մակարդակով դրվի նման դիսցիպլինների հստակությունը։ Այդ շնորհակալ եմ։ Այսօր շնորհակալ։ Շնորհակալություն նաև մեզ դիտողներին, առայժմ։